Շանթե Ռուստանգերյանը եւ HD Production-ը ներկայացնում են։ Իմորը Հովանես Դաքյան։ Բարի երեկո։ Բարի երեկո, շատ սիրելի հանդիսատես, հեռուստադիտող, հետևորդներ։ Դա HD Stand-up նախագիծը, HD Production-ը YouTube կանալիքում եւ Շանթե Ռուստանգերյան։ Բարևոք եկել։ Ուրախ եմ տեսնել ձեզ, սիրելիներս, ոնց է տրամադրությունը, հենց սկզբից եկեք հասկանանք ծափահարությունների միջոցով։ Հրաշալի։ Նախատոնական հաղորդում մի քանի օրից ամանորն է, պատրաստվում եք ամանորին։ Մի հոգի, տեսեք, այո, 400 հոգի, մի հոգի։ Այսօր ես ուզում եմ խոսել մեր շատ սիրելի, ամենասիրելի, ամենաչքնաղ, ամենաթանկ արարածների մասին, էակների։ Ում մասին? Կանանց, ասում եմ։ Մեկն էլ ինչ ասես, կենթանիների։ Ինչ ասես, անտուն կենթանիների։ Մեր ամենասիրելի, մեր բալիկների, երեխաների մասին, եկեք ջեմ ծափահարենք մեր բալիկներին, բոլորին, խաղաղ երկինք եւ անհոգ առողջ մանկություն մաղթենք։ Ովքեր ունեն երեխաներ, ծափահարեք, ովքեր երեխաներ ունեն։ Հրաշալի, 4 երեխա, հերոս 4 տղա, հելա, դրա համար եք առաջի շարք նստել։ Մամայինը բերել եմ, ասում է, հենա, չես հավատում։ Իսկ ովքեր ունեն փոքր երեխաներ, շատ փոքր, իսկ ովքեր ունեն շատ փոքր, մի տղամար, տեսակ, կնոջ թողելա տանը եկելա, մաման խեղճի մի, չէ, հրաշալի է, իրականում երեխա մի, ես չեմ, որ պիտի ասեմ, ինչ չքնաղ արարած է և նրա ընտանիքում հայտնվելուց հետո ոնց են փոխվում, չէ, համաձայն եք, որ փոխվում են փոխհարաբերությունները, հարգանքը, սերը, քնքշությունը, հա, ավելի շատանում է, արդեն ձայնի տոնայնությունը, խոսելու տեմբրը, ամեն ինչ փոխվում է, չէ, մամաները արդեն քիչ ժամանակ են ունենում հայելու դեմը պճնվելու, որովհետև պետք է երեխային ավելի շատ ժամանակ ու խնամք տրամադրեն, պապաները անկախ բոլոր են վաստակած գումարներից, դրանցից բացի մի հատ էլ պետք է պամպերսի փող, կերի փող, չէ, Կաթի, ահավոր է, չէ, բա 4 տղա ունեք, բա ահավոր կլինի, չէ, բայց դե մարդը կարողա չհասցնի, չէ, ծերը ծերին, կինը դառնում է բույնի, չերը կարմիր բույնի, ուզում է հարցակվի տղամարդուրը, բայց ի տարբերություն առաջվա, չէ, չի հարցակվում, չի խոսում, չի կրվում, որովհետև արդեն ծնվել է միջնորդ կողմը, չերես երեխույա դուրս գալի պապայի վրա, ահա, կանայք տենց են, ասենք որ տենց են, ասենք երեխեն կերածը հետ տվել, բայ, հետ տվիր բալես, ոչինչ, հեսա մաման կմաքրի, ցավը տանեմ, դե մաման ես տան էշն ա, այ աղջի ջան, ի՞նչ ա պատահել, նամյոկներով, չէ սկսում ամեն ինչ, ասենք ինչ բանը, դե պապային ասա, պապա ջան, ջուրիկը տաքացրա, որ Կաթիկը սարքին, այնա հորն էլ թվում է երեխեն ասես, վազելու գնում է ջուրիկը տաքացնելու, կինա, հասկացա, որ անցավ, ես մեթոդը սկսում է գրրսնել այդ սերիայի մեջ, պապան չի թողում, մաման են սպիտակ քիպշորիկը հագնի բալես, ոչ էլ թողում է մաման են Քրիստիկի հետ ընկերություն անի, այ աղջի ջան, խենդ չես, 10 օրական երեխայան, ի՞նչ է հասկանում, պապան ի՞նչ է թողում, ի՞նչ է թողում, տղամարդիկ, նկատել եք, ինչ հետաքրքիր փոխվում են ամուսնությունից հետո փոխհարաբերությունները, օրինակ դուք նկատել եք, որ ասենք երեխեն լացում է փոքր, կնոջդ հարցնում ես, ինչի է լացում, ի՞նչ է պատասխանում կինը, հա, ի՞նչ ուզի, ի՞նչ իրան պետք է, ասեմ ոնց, օրինակ, եթե մի երկու ժամ առաջ ասել է, արի երեխուն հանենք դուս մանգանք, էլի մի քիչ մանտանք, ասել ես օրինակ, հոգնած եմ, կամ այսօր հարմար չի, կամ թող մնա վաղը, չէ, հենց երեխեն լացում ասում ես, ինչի ալացում, ասում երևի ուզում ա դուս գա, արի երեխեն 10 օրական ա, կրկնում եմ, նա ինչ գիտի դուս գալը ինչ ա, նա իր մտածողությամբ ծնվելու պահից սկսած արդեն դուրս ա եկել, վերջ, այդ երեխեն մենակ հասկանում ա, կաթ,
Ցերեկը կատ, գիշերը կատ, երեկոյան կատ, առավոտյան կատ ու հաճախ քնել։ Նորացին երեխեքը հաճախ քնում են, չէ՞։ Ու այդ քնելու պահին էլ որ մամաները, նորաթուխ մամաները հատկապես որ ուզում են ամեն ինչ հասցնել, վայ, երեխեն քնեց, ինչ կա, սկսում է տները հավաքել, հավաքել է որ ինչ կա, չկա, դարսում է իր առա, մի հատ սենյակ կա, բացում է լսում է, տեղ դուրս գալու է։ Ինչ անեմ, մի հատ ամանները լվանամ, քանի հյուրերը չեն եկել։ Դե երկու ժամից հյուրերը գալու են, երեխուն տենան, նորա ծնվել։ Ամանները լվանամ, մի հատ է կհասնեմ, տորտ թխեմ։ Հանում է ձվերը, ջարդում է մեկի երեխեն։ Գնում է երեխուն օրելու, բայց տորտն էլ պետք է հետ չի, տորտը հետը վերցնում է միքսերով։ Այս ձեռով երեխուն օրում, այս ձեռը միքսերով։ Բայց միքսերը անջատած է սանկից, որ երեխուն չխանգարի, հա։ Հրաշք, հրաշք, մեր հրաշք կանայք, աղջիկները, մայրերը, եկեք մի հատ էլ ջերմ ծափահարենք, այն որ ամեն ինչ հասցնում են, ամեն ինչ։ Ապրեք դուք, խոնարհում ձեզ, էլի կանայք, իսկապես բոլորի, ամեն ինչ հասցնում, ու հասցնում են, է, նենց չի լում, մի բան պրավալ տան, այդ տինչ տիպեն, ձերին կայծակնային արագությամբ հասցնում է, մեկ էլ հանկարծ, հուլիերը եկան, գնում է դուռը բացնում, վաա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 ա
Կարո, ռակնացա! Կարո, ռակնա! Այ մոր քուրջան, դու որ ես տերիտորիայում ես, թե մարդ կարա քնի, երեխան բնականաբար վերաթռնում, հիստերիկի պես գժում, ու սիրուն շորերը հագցնում, բերում ա, ու սկսում ա, փոխանցում ա իրար են, ֆուտբոլի աշխարհի խաղերի ֆինալի նման, պաչում փոխանցում են, պաչում գավաթի պես. Ու սկսում ա ախմախ խոսակցությունները, պատահել ա ձե հետ են, վայ էլ աչքերը, նայի աչքերը. Հավոր սարև պակա է աչքերը, այդեց փոքր երեխա ա, աչքերը տոչնի հերնա, ինչ ես խոսում կոպիա մերնա, վայ, հերնա ասում եմ, արա մերնա, վայ մերը, արա երեխա, աչքերը չի երևում, սրանանման, նրանանման, կրիվ, կրվշտոց, վերջը գալիս էդ միատ համերաշխ իտոգի, որ երկուսին էլ նմանա, մամային էլ, պապային, յանի հայտնագործություն արեցի, այդ երկուսին պտի նմանը լինի, արա իրանց երեխին, որ միշ որ երկուսին նմանը, ու սկսում մյուս ախմախ փուլ է, որ հիշեցնում եմ նորից մի քանի օրական երեխա է, որ լասա, տատա, անգիր գիտի է, որ բացարված ասի, տատա, ամուսինն էլ փոխանակ ասի, այ քնի խերքդ գլուխը թաղակի, 10 օրականների խին չի կարա ասի տատա, ընկնում ա կնգախ ելքին, այնգամ գնալ, լասա պապի, տատա, պապի, տատա, պապի, տատա, պապի, գալիս հավաքում եմ, ասա հարկուր, հարկուր, ասա մարկուր, ասա քերիք, ու այս պատմության մեջ միակ մարդը, ով պատի տակ դիլխոր ծխում ա, հորքուրի մարդն ա, որտեղ ինքը գիտի, որ աշխարհն էլ շուռ գա, երեխեն չի կարա ասի, դերենիկ ձա-ձա. HD Stand-up-ի հովանավորն է Vesta ընկերությունը, որն առաջարկում է էլեկտրատեխնիկայի և կահույքի մեծ տեսականի։ Vesta, գները ցածր, ընտրությունը մեծ։ Շատ հետաքրքիր են մեր երեխաների դասյարակ մամփուլերը, ամեն մեկը իրա ձևով ուզում ա դասյարակի, օրինակ մաման երեխուն դրել ա ճաշասենյակի հատակին, մի պահ մտել ա խոհանոց, չէ, գործով, մեկ էլ պապն ա գալիս, կեսրար ա, արա զիբիլ էլի տվել են երեխու ձերը, մերը մտածում ա երևի ինչ-որ զիբիլ ա հանել աղբից, ուտում ա շուտ վազում ա տեսնում ա հեռախոսն ա ձերը, արա զիբիլ ասին երեխու ձերը, արա ռադիո չի աղջիկ ջան, քանի անգամ ատեղ գալիս ա սկեսուր մայրիկը, ճիշտ առիթի, աղջիկ ջան, ճիշտ ասում էլի, պլավնի ներգրավվում ա խոսակցությանը, այդ քան ասեցին, վնաս այս հեռախոս այդ անտեր, որ ձեր ձերը հեռախոս չենք տվել չի եղել, մի քիչ մարդկային շփում ունեցեք երեխու հետ, խոսացեք, հեքիաթ պատմեք, երգեք, դանայ, նանայ, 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 դանայ, նանայ, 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 համաս տոնայնությունը բարձրացնում, դանայ, նանայ, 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 հանգարց երեխեն մի պուճ ու ժպտաց, բա, դանայ, նանայ, նանայ, ինչ ա եղել, այ տիկին ջան, մեծ կին ես ախր, բայց սա դեռ նորմալ ա, որ տատիկներ, պապիկներ, բարեկամներ, հեռու մոտիկ ուզում են մասնակցեն, խառնվեն երեխայի դասյարակմանը, հա, այ աննորմալ է ինձ համար, որ անծանոթ մարդիկ են խառնվում երեխայի դասյարակման պրոցեսին, հա, ծանոթ ա այդ երևույթը, հատկապես օնլայն խմբերում, գիտեք կանայք,
Facebook-յան խմբեր կան, online խմբեր կան մայրերի, հա? ԿԿ-ա կոչվում, ով գիտի։ Չէ, կոռուպցիոն կոմիտեի հետ կապ չունին։ Կրծքով կերակրող, տենց է բացվում։ Ովքեր գիտեն, ծափա արեք։ Ամոթ չի, լավ, բոլորս էլ գիտեն։ Ինձ մի անգամ ցույց տվեցին, երթվում եմ, այդ օրվանից մինչև հիմա մեջն եմ։ Մասնագիտությունից դրթված։ Այնքան հետաքրքիր բաներ տես, արա այդ ինչ խնդալու մամաներ կան։ Վայ մամա ջան։ Վայ մամա ջան, այդ ինչ ա կատարում, այդ ինչեր են գրում։ Մուտքը միայն կանանց համար ա, բռնվեցինք։ Չէ, ոչ թե բռնվեցինք, խապում եմ, ես կնոջ անունով եմ մուտք գործել ու լռվել։ Չէ, բայց շատ հետաքրքիր, տեսել եք ինչեր են գրում։ Հանդիպել եք։ Բռնվեց գրողը։ Լսա՞ք, լսա՞ք, չէ, բայց աբսուրդ, այդ ինչեր, երեխաս կրծքից կտրվել ա գրում են, բայց արհեստական կեր չի ուտում, ինչ անեմ, ու ես վստահ եմ, մի երկու երեք օր կարող ա երեխուն սոված պայի, մինչև գրեն ինչ անի, այդպես դեմքերը։ Մեկն է գրել, երեխայից չեմ բարուրում, բայց հենց սկիսուրս գալիս ա տուն պրոբլեմներ են սկսում, ես միանգամից հասկացա ինչ պրոբլեմներ կան, աղջիկ ջան, մենք ձեզ որ բալուլ են կարել, բալուլ, պակասեք մեծացել, բալուլի էլ է երեխուն, հենա քո մարդուն մեկը, իմ տղին, ես բալուլ եմ արել, վատ տղայա, ինչ նա պակաս որ, ինչ նա պակաս, ու մանրից հարցակվում է հարսի վրա, ինչ նա պակաս, լասա դրա ման, լասա, ինչ նա պակաս, սրտ աղջիկն էլ արա, ամա չմ ասի ինչ նա պակաս, մեկն է, լավ էլ ես, մեկն էլ գրել էր, մամաներ ջան, երեխաս երկու տարեկան ա, բայց մինչև հիմա կուրց կա ուտում, ու առհասարակ չի խոսում, ինչ անեմ, արա մեկասի գրեմ, մեկասի չգրեմ, բայց այնց էի ուզում, երդվում, գրեի քույրիկ ջան, իսկ փորձել եք կուրցքը բերանից հանեք, կարողա բերան ազատվի խոսա, արա, սպանիք, արա, սպանիք, երեխեն շատ ա խոսում, իսկ զավզակ երեխայա, քիչ ա խոսում, վազացնում են լոգոպեդի մոտ, անպայման մի բան, առհասարակ, մենք տերորի ենք ենթարկում մեր երեխաներին, շատ հաճախ, իրի սադիզմ ա, նկատել եք, չգիտեմ, դայակ ենք կանջ, մի տարեկան երեխուն, ինչ դայակ, չգիտեմ, այս բրիշկի մոտ, նրա մոտ, բան, արհեստական բաներ ենք ստեղծում, կամ մինչև մի տարեկան են, ամսականները, մամաներ, ինչ եք անում, այդ ինչ եք, այդ ինչ ստրեսի եք ենթարկում ձեր բալիկներին, մի ամսականի երկուսի ամեն ծննդյան օրը, ամսականի, փաթաթում, գցում են տեղերի վրա, տեսել եք, միրգ, բանջարեղեն, ծաղիկի թերթիկներ, փուչիկներ, ինչ ասես, լստում են գլխին, հատ պենոպլաստիս թիվ են տալի ձերը, ծանր, այդ երեխու համար ծանր, ու սկսում են տանջել աղբեր, ենքան մինչև ժպտա, որ իրանց ուզած նկարը, նկարեն, նկարելու համար այդքան կտանջեն երեխուն, դրա համար երեխեն էլ մեծանում ա, ինքն ա սկսում նկարել պատերի վրա, աբոյներին, աստառներին, ամուսինները նայում են թանգանոց աբոյին, նայում են երեխուն, նայում են իրար, աբոյին, երեխուն, իրար, չգիտեմ ինչ անեն, սիրտերը ճամլվում ավազում, չէ՞ սատկասն են, երեխի տեղ, աբոյ, թանգ, ու կերացնում են կյանքի ամենասխալ որոշումը, մի տարեկան երեխուն զորով տանում են մանկապարտեզ, է ասում են մանկապարտեզ, կներեք, մանկական զարգացման կենտրոն, հիմա տենց են ասում, չէ՞, ովքեր են երեխաներին տանում մանկական զարգացման կենտրոնները, դեն նույն մանկապարտեզն է, ուղղակի ամիսը 100,000 դրամ ավել փող ես տալու, բան, ովքեր են, մամաներ, ծափա արեք, մամաներ, պապաներ, դե լավ մի քաշվեք, հա, մենակ դուք, հա, չորսին էլ տալիս եք, եղբայր, չէ, բայց կարակ ասեք մի հատ, ի՞նչն ա մյուս մանկապարտեզների տարբերությունը, անկեղծ ուզում եմ իմանալ, իրանք են տանում բերում, հա, ամեն ինչ, ի՞նչ, կոմունալ վարձերը ձեր տան, բան, հա, ամեն ինչ ապահովում են, հա, չէ, որտեղ ես մի քանի տեղ հարցրել եք, անհատական մոտեցում ա բանը, չեմ հասկանում, հատուկ մեթոդիկայով են դասավան, այդ ի՞նչ ա։ Եկեք դուք շարունակեք, ուզում եք, եթե, չէ, հասկանալի ա, բայց
Մեթոդիկան նույնն է, չէ՞։ Ես էլ գիտեմ, որտեղ երեխեն գալիս է տուն, այդ ուզում ես հատուկ մեթոդիկան ստուգես։ Ուզում ես այսօր ինչ է կանցնում, mommy finger, in I am, in ովքեր գիտեն այդ երգը, մամաներ, հա։ Հսա կամաց-կամաց ամիսը 100,000 ջուրը կցողները դու սենգալու ջրի երես։ Չէ, ես ուղղակի ուզում եմ հասկանամ, մեր ժամանակ էլ կար մանկապարտեզ, հիմա ինչ այդ էի հարցնում, սնունդը նույննա, չէ, նույն մանիկաշան, նույն կաթնովը, նույն կամպոտը, նենց չի, որ ուտելուց հետո ընկեր մայրն է, միատ մեր հաշիվը բերեք, բան, տենց բաներ չի կար, կամ ասենք խաղեր են խաղում, հաղթողին դրամական պարգև են տալիս, որովհետև 100,000 դրամը, որ վերացում ես տարվա, սիրելի ընկերներ, ես բան չունեմ ասելու, էլ ձեր որոշումն, ձեր երեխաները, բայց ստացվում 1,200,000 տարին, ես եթե ինչ, ինստիտուտում սովորելուց մեր վարձը 350-400,000 էր, 3 անգամ թանկ ինստիտուտի վարձից, հասկանում եք, դա ես ես խորացել եմ, ասում առնվազն պտի մանկապարտեզը ավարտի ու երեխեն միատ լավ պաշտոնի նստի, մանկապարտեզի դուս եկավ, դարավ նախարար, չնայած տենց է կա, չէ, մեր մոտ հիմա, ինչ եմ խորացել։ Սիրելի հանդիսատես, նոր ամանորյա ստենդափ շոու Boeing Orchestra-ի մասնակցությամբ։ Սիրով սպասելու եմ ձեզ 24 թվականի հունվարի 7-ին, ժամը 16-ին և 20-ին Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում, անցկացնելու տարվա ամենատոնական երեկոն։ Շտապեք ձեռք բերել ձեր տոմսերը, քանի որ դրանք սպառվում են շատ արագ։ Իսկ դպրոցական երեխաներ ովքեր ունեն, հա՞։ Դպրոցահասակ երեխաների ծնողներ, հրաշ։ Այս հետ իրանց խառնվածության վրա եմ միշտ զարմանում են, օգոստոսի վերջին օրերին, հատկապես առաջին դասարան պիտի գնա երեխը, տեսել եք ոնց են խառնվում իրար, քեզ թվում ա վատ բան ա եղել ենց են խառնվում, բայց դպրոց ա գնում, վայ, չենք հասցնում, ինչու չեն հասցնում, ապայ արև չեմ հասկացել, մեր ժամանակ ոչ մի բան չկար չհասցնելու, ես 91 թվին եմ գնացել առաջին դասարան, մոտավորապես 90-ականներին, ովքեր են գնացել առաջին դասարան, իմ հասակակիցներ, հա, շատ լավ է, որ կաք, այստեղ եք, մի հատ դուք էլ հաստատեք, ինչ-որ բան կար չհասցնելու, մեզին ոնց էին ճանապարհում դպրոց, եղբայր, հագցնում էին մի հատ սպիտակ սարոշկա ու վերջ, հիմա կասեն սարոշկա չի վերնաշապ, ես գիտեմ, որ վերնաշապի կա, բայց մեզ սարոշկա էին հագցնում, սիպտակ սարոշկա, մի հատ էլ են մեծ աղբորդ հին ռուկզակը գցում էին ուսերի, դավայ տղաջան, մարշ, 10 տարիքը սովորես, կավարտես, կընդունվես ինստիտուտ, մի հատ էլ սպիտակ սարոշկա կարնենք, մեկ էլ աշխատի էշ բոյ չքաշես, որտև շլվարի տակի մանժետները մինչև վերջ բացած այլ տեղ չկա, բայց հո հավասարություն կար, ասեք, բոլորը սև սպիտակ, բոլորը սոցիալական հավասարություններ, չէ, չկային աղքատներ, հարուստներ, վերեին խաղ, ներքևի խաղ, բոլորը իրար նման, Մատյանն էլ մտածում եմ նրա համար էր, որ դասղեկը տարբեր էր, ով-ովա, իսկ հիմա ես թիթիզություններ կարա, մտնում ես, ես 2 տարի առաջ օգոստոսին մտա դերձակիս մոտ, մի քանի բեմական հագուստներ կար հասկանալու, վաղը մի ծանոթներիցս տեսա, ընկեր տղա էր կնոջ հետ, այդ ինչ-որ բաներ են խոսում, կինել են, այդ կանանցից, որ հարցակվել բռնելա դերձակի կոկորդից, բայց չի կողնում, իսկ եթե պտետա, ասես ինչ հաշիվ բան, ասես երեխու ֆոտոսեսիայի համար եկել ենք շորեր կարենք, որ ասի ինչ ֆոտոսեսիա, բաթե առաջի դասարանա գնում օգոստոսի 21-ին ֆոտոսեսիանը, բան ու կինը դերձակին, մինչև 21-ը կհասցնենք, չէ, հաստատ ասեք, ես խեղճքինները, հա, երևի կազի տակն արևախից է, վերջես, դերձակին բաստովեց, պտտվեց ամուսնուն, եթե ես տրոյկան ենք ընտրում, պարզա, չէ, որ սրա հետ միատ լավ կոշիկա պետք նայել, բան, ամուսինը բերանը ջուր առած է, որ գարի պես են, որ այս, բա, ոնց պարշ չի, բա, իսկ էր այդ երեխու դպրոց ընդունվելու առիթով, հենց ես մեր աղբորն է կարողա մատաղան էր ես կինը, աղը լծեց բերանը գնաց, միրան, մի խոսքով խոսած մեկ էլ պտտվեց էլի դերձակին, բայց կարող եմ, չէ, վստահ լինել, որ Արտուրիկիցս բացի ուրիշ ոչ մեկ չի հագնի այս շորից, որ ասես բաներ ա խոսում, այ տիկին ջան, ինչի ոչ մեկ չհագնի, հա, երեխան, Արտուրիկի մաման ես, թե Ֆիլիպ Կիրկորովի, արա, չեմ հասկանում, այսինքն բաներ ա փոխվել, էլի, հասկանում եք, երեխայի դպրոց գնալու համար, բայց ստիլիստը պետք է գծի հագուստը, դերձակը կարի, ֆոտոգրաֆը նկարի, ֆոտոսեսիաներ, սալյուտներ, գմփոց, ցմփոց, արա,
Երեխուն Եվրատեսիլ է կուղարկում, թե դպրոց, ոնց կարելի է։ Այսրանց բացի ավելի գլոբալ բաներ են փոխվել։ Օրինակ մենք որ գալիս էինք դպրոցից տուն, հիշու՞մ եք, մաման հարցնում էր ինչ ես ստացել, ինչ ենք ասում։ Դաշ չի հարցրե։ Հա՞, ասեք։ Հա, շատ էր իմանալու, կարող է գնար Մացյանը բացեր ամեն օր տեսնել, հարցրել են։ Ինչ ես, դաշ չի հարցրել։ Կամ օրագիրս մոռացել եմ դասան, որ չտեսնի երկուսն էլ։ Իսկ հիմա հենց գնահատականը ստանում են, գիտեք, չէ՞, մամաների հեռախոսի մեջ ծլընգ։ Արդեն կապած է application-ը։ Հիմա սիրելի աշակերտ, ուզում ես օրագիրդ ճղի, ուզում ես ինչդ ուզում ես ճղի, մտար տուն, քո մասին արդեն ամեն ինչ գիտեն։ Կամ մտնում էինք տուն, մաման հարցնում էր, ինչ ա հանձնարարել, չէ՞, ինչ դաս ունես, հա՞, դաս չի տվեսը։ Որիշնեն կանկապ էշեշ գնդակ տշենք, հա՞, հիշո՞ւմ եք։ Հիմա դենց Viber-ի թե WhatsApp-ի բաներ կա, հա՞, Մատյանի application եւ դասերի։ Ինչ հանձնարում են ծլընկ մաման իմանումա։ Հիմա երեխեն մտավ տուն, մաման ասում է՝ «Դավայ, շուտ շորերը տանի, լվացվի հացդ կեր ու նստի արշակունիների դինաստիայի անկումը սովորելու»։ Պատկերացնու՞մ եք խեղճ երեխու տրամադրության անկումը այդ պահին։ Շատ բան ա փոխվել, շատ։ Օրինակ էքսկուրսիաները, գնացել եք էքսկուրսիա։ Օշական, ով ա օշական էքսկուրսիա գնացել, հա՞։ Ասեք, որ հրաշալի օրեր էին, հա՞, համաձայնեք, թե չէ։ Այն օր շնաց մտածում եմ, մարդը կյանքում մի անգամ ա օշական գնում, ջոկեր, էքսկուրսիայով, դրանց հետո եղել եք։ Եթե օշականցի չես, երևի հետ մի օրն ա, չէ՞։ Բայց ես հիշում եմ օշական գնալուց առաջ ոնց էինք պատրաստվում, օշական, օշական, եսին, հա, բայց ես, հա, բան երկու ամիս առաջ վանեց ու մաման էլ շանտաժի գիծը վառած, քտիցը բռնած եմ, որ մի բան չի իրան, այ օշական կգնաս, գլուխդ կգովաս։ Հացդ կեր, չեմ ուզում մաման, օշականի երես չ։ Դա քաղաքի կմրսես, չեմ մրսում, օշական, երկու ամիս օշական, օշական, վերջը գալիս էր օշականի օրը, հավաքվում ենք, հիշում եք, մի հատ պազիկով պապա ենք գտնում, երեխեքից մեկի պապա անգամ ծանոթների, խոսքով բոլորի պապան էր ելնում այդ մարդը, մի հատ պազիկ, մենակ վառելիքի փողը տալիս էինք, այդ օրը մերն էր այդ մարդը, երեխեք ջան, շարժվեցինք, այո, բամ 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 բամ, հիշեցիք, չէ՞, ավտոբուսները, այն որ սկորուստա այսենց պարում էր այստեղը, քառասուն րոպե արա, քառասուն րոպե, 15 րոպեվա ճանապարհ է, 40-45 րոպե, հասնում ենք օշական, խեղճ մարդը ամեն ինչ անում էր, համ վարորդն էր, համ գնդակ են գնում էր, գետը վազում բերում էր, հիշում եք, համ խորովածներ անում, այսպես կռացած, երեք ժամ, ստեք ասը բաց պարտադիր։ Նոր հավանեիր խորովածը, կարեր կոպեք գցեիր դաժը։ Շատ համով էր Արշակ ձյաձյա, շնորհակալություն։ Աձյալները փռում էինք, քարերը դնում էինք, որ քամին աձյալը չքշի, քամին էլ տալի Ադնարազովի ափսեներն էր ու բաժակները քշում։ Հետո բադմինտոն էինք խաղում, մեջներից ամենահարուստ մաման ասում էր, «Երեխեք ջան, կանգնեք մի հատ ֆոտո անեմ»։ Ինչի հարուստ, որտեղ մենակ ինքը ֆոտոապարատ ուներ ընդքը։ Հետո քանի հատ նկարում կա, այդքան 100 դրամներ էին հավաքում, տալիս էին իրա երեխուն, քո դասարանցում, որ տպեն բերեն։ Մի խոսքով շատ լավ ժամանակներ էին, շատ։ Ես երանությամբ եմ հիշում այդ օրերը, լավ, ինչ-որ բաներ կար էլի, կռիվանել կար, բան, տենց աղջկա թասիբին կանգնել կար, հիշում եք, թասից փախնել կա, հիմա կա տենց բաներ, չգիտեմ, ծնողներ կա, հա, այո, բայց հիմա, որ դասից փախնես, ինձ թվում ա, դասղեկը չիպով գտնի տեղդ, կա կանգնի գլխի դարձան, հա, ավորա դարձան։ Ամեն դեպքում շատ հետաքրքիր էմոցիաներ են արթնացնում, լավ հաճելի հիշողություններ դպրոցական տարիները, ամենագեղեցիկ տարիներն են երևի, դրա համար մենք վաղուց ունեինք նպատակ բացելու դպրոց։ Միջնակարգ չէ, դերասանական դպրոց, բայց դա չենք շտապում անել, որովհետև չէր կարելի դա ուղակի որոշել ու անել, լուրջ գործ ասերունդ կրթել, ինքնանպատակ չի կարող լինել, եւ վերջապես տարիներ անց մեզ մոտ ստացվեց, անցյալ տարի նոյեմբեր ամսին մենք բացեցինք մեր դերասանական դպրոցը Արշակունյաց 4 հասցեում, մամուլի շենքում, արդեն ունենք հրաշալի սաներ, որոնք նաև ներկա են, եկեք իրանց էլ ծափահարենք, շաճեն։ Մենք շատ ուրախ ենք, շատ սիրում ենք իրանց, կարծում եմ իրանք էլ մեզ, և հրաշալի է մեզ մոտ գնում ամեն բան, փառք Աստծո, ասեմ, որ շատ դժվար սկսեց։
ովքեր չգիտեն, իրանք էլ չգիտեն, հիմա առաջին անգամ են լսում երևի, շատ դժվար սկսեց այդ փուլը։ Ընդհանրապես իմ նախաձեռնած յուրաքանչյուր մեծ գործ սկզբնական փուլը ինչ-որ շատ ծանր, դժվար բաներով անցնում, էտապներով, երբ որ հաստատվեց արդեն տարածքները, բան, որ պիտի այդտեղ մենք սկսենք շինարարությունը, առաջին մեքենա շինանյութը որ եկավ, խոսակցական լեզվով ասեմ, առաջի գրուզավիկ ավազը, որ բերեցին մամուլի շենքի մոտ, ես ասացի տղեկին նկարեք։ Այ հենց դրա համար ա, էլի որ նկարած ա, հիմա ցույց կտամ հեսա այդ վիդեոն, ուրեմն նկարեցին առաջին, ասի մեկնարկը տրված ա, նկարեք առաջին գրուզավիկ ավազը մամուլի շենքի դիմաց, բերել են բան, սկսում ենք շինարարությունը, ու այդ վիդեոն նայեք մի հատ, ոնց սկսեց ամեն ինչ մեր մոտ։ Այս մամուլի շենքի դեմը, առաջի գրուզավիկ ավազը, շոկ կրակ, ամառ կանգնած նկարում ենք։ Ես ամեն անգամ այս վիդեոն նայելուց մտածում եմ, ինչ լավ է իմ դեմքը չի ընկել կադր։ Եթե իմ դեմքը կադր ընկներ, այս վիդեոն ցույց տալու բան չէր լինի։ Բայց սա ժուրնալն է, դեռ սկիզբն է։ Հետո հանդիպեցինք ավելի բարդ, ավելի պրոբլեմատիկ երևույթների, օրինակ արհեստավորների։ Ովքեր են գործ ունեցել շինարարության հետ, արհեստավորների հետ, հա, ընկերներ։ Դուք անցել եք այդ փուլերով դաժանակիր։ Վայ, այդ ինչ են անում, Աստված իմ։ Հովո ջան, նայ ախպերս, ուրեմն ես պատը ես 4 մետրից ավել չեմ կարա քանդեմ, որտեղ ընդեղ արդեն ռաստ ենք գալի արմատ ուրեքի բալկեքի ինտունյայի վարյալ գիտի է չեմ ասկանում, ինչ ուզիք ասի, հետո գալիս է էլեկտրիկը, Հովանեշան, նայ, ուրեմն ես ստից զեմլյան տալիս եմ, սա զեմլենի, որ ընդից լարերը բերեմ, կպնեմ ընդհանուր կաբելին, բայց ատենց չեմ անի, յարա դու որ տենց չես անում, չես կարում, հավը տանեմ, առանց այն էլ կյանքը կարճացել է, մի անգամից ոնց կանես նենց ասա։ Ուշադրություն, Հովհաննես Դավթյանը հրավիրում է ձեզ ամանորի ամենաուրախ երեկոյին։ Նոր ստենդափ շոու Boeing Orchestra-ի մասնակցությամբ։ Երգ, պար, ծիծաղ, բազմաթիվ անակնկալներ։ Միայն մեկ օր, հունվարի 7-ին, ժամը 16-ին և 20-ին, Կարեն Դեմիրչյանի անվան մրցահամերգային համալիրում։ Շտապեք ձեռք բերել ձեր տոմսերը, քանի որ դրանք սպառվում են շատ արագ։ Ի խոսքով, բախտի բերմամբ գործ պատմող արհեստավորներից պրծանք ու վերջապես հանդիպեցինք գործ անող արհեստավորների եւ հիմա մեր դպրոցը ունի IS տեսքը, ընկերներ, սա իհարկե բանովա հավաքած գրաֆիկ դիզայնով, բայց այսպես փոփոխ սիրուն ծամեր պարասրահն է, այս էլ գովազդ էլի վերջում, ուք էլ կարող եք համենալ, ընդհանուր առմամբ այս հաղորդումը երեխաների մասին էր, բայց ոնց որ բնական ձևով ավարտվեց ուսման թեմաներով, ես ուզում եմ ասել սիրելի երեխաներ, բոլոր նրանք, ովքեր լսում են մեզ, ոչ մեկի հանկարծ չհավատակ, որ սովորելը հիմիկվա բան չի, սովորելը պետք չի, սովորեք, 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 անդադար, ինչպես ասում էր Լենին պապին, որ լավ մարդ դառնաք, մենք էլ ձեզանով ուրախանանք ու հպարտանանք, երկու օրից էլ նոր տարի ա, միանգամից ուզում եմ և մանուկների, և մեծերի, ամբողջ հայ ազգի նոր տարին շնորհավորել, շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ, ցավություն եմ մաղթում մեր հայրենիքին, առողջություն մեր ժողովրդին, միշտ ժպտացեք և ուրախ եղեք սիրելիներս, սա HD Stand-up-ներ կհանդիպենք հաջորդ շաբաթ, Շանթի եթերում և HD Production-ի YouTube-ի կանալիքով, սիրում եմ ձեզ, առայժմ, bye!